Ռիստա լայն, համով ջուր, պատմականախ պյուրից։ Կարող եք հետևել հայրիկ հետևի YouTube-ի առաջում, իմ հյուրն է Տիգրան Քոչարյանը, բարև ձեզ Պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, և այսպես ամսի 2-ին սպասում է մեծ հանրահավաք, բայց մինչ այդ մի ինֆորմացիա փոխանցեցին, ուզում եմ ընթերցել, կարող եք մեկնաբանել, կարող ենք չմեկնաբանել, խոսքը նրա մասին է, որ Քաշաթաղում տարանված հայերի տների հրկիզման դեպքով նախաձեռնված են քրեական վարույթներ, Արցախի դատախազությունն է հայտնել։ Կարող եք մեկնաբանել, կարող եք չմեկնաբանել։ Չէ, դա գիտեք, ընդհանուր տրամաբանության մեջ լավ տեղավորվում է, էլի, եթե իրեն Խծաբերդի արձիվ հռչակած թույն ընդդիմադիր, այսպես ասենք, Խանոմյան Հայկը ժամանակին վերջին, դե պայմանական էլի, իրանք սիրում են իրանց արձի տեղ դնել, վերջին խոսքերով արտահայտում էր Բակո Սահակյանի հասցեին ժամանակին, այն 800 հեկտարի պատմությունից հետո ձեռ էր առնում Արցախյան իշխանցներին, որ երբ իրանք փորձում էին Արցախի անվտանգության մասին խոսել, ասում էր ոչ մի թիս հող, Խանույն Խանոմյանները ասում, թե չէ դա Արցախի հայատապման են բերում։ Ընդ որում հետաքրքիր է, որ ինքը քննադատում էր Բակո Սահակյանին, երբ Արցախի վարչապետ էր Արայիկ Հարությունյանը, հա, իսկ հետո մի հատ այս սենց բանով հայտնվեց Արայիկ Հարությունյանի կողքին, հա, մոռացավ և Խծաբերդի մասին, և մնացածի մասին, ոչ մի թիզականության մասին, իսկ հիմա եկել հասել են վիրավիճակի, որ եկել էր և Աղավնոյի բնակիչներին ու Բերձորի պահանջում էր, որ հանկարծակի տներին վնաս չտան, ու մի հիմարագույն բանով, պատրվակով, որ հիմա որ վառեք, բա որ հետ գանք վառածա լինելու էլ, այսինքն մարդ առնվազն պետք է նոր բարեկային ծառայության IQ-ից ունենա, որպեսզի այդքան այդպիսի բաներ ասի, բայց տրամաբանության, ընդհանուր տրամաբանության մեջ դա տեղավորվում է, ես հիմա բացահայտ կարամ ասեմ, որ Հայկ Խանոմյանը ժամանակին ներդրվել է Արցախ, հա, որոշակի ուժերի կողմից, իրեն փչել են ռեյտինգ որպես ընդդիմադիր, ցավոք սրտի բավականին շատ մարդ Արցախում խապնվեցին դրա վրա, ինքը պարազիտացել է իր ռեյտինգը հավաքելով Վիտալի Բալասյանի և Սամվել Բաբայանի ռեյտինգի վրա, և այնուհետև հարմար, դե բաներ անում, չէ, իրանց աջակցում էր բաների ժամանակ, երբ որ իրանք ընդդիմադիր տեխնացուներ են, այնուհետև իրեն ուղարկել են պատերազմական գործողությունների, որպիսի, որտեվ Արցախում չեն սիրում պատերազմ չմասնակցած մարդկանց, այդպես են ծյունին գարել, ու հետո հարմարպային մցրել են Արցախի կառավարություն, և ինքը երևի թիվ մեկ տեխնացիա լինելու փորձել են որպես Արցախի նախագահ կամ գոնե երկրորդ պաշտոն ունենա, որովհետև իր մեջքին կանգնած է իր համերկրացի Նիկոլ Փաշինյանը։ Սա է, և ես առաջին անգամ եմ տեսնում, որ մարդուն մեղադրեն քրեական հանցագործության մեջ, ընդ որում փախստականների գումարները շորտելու, հա, և իր օգնականը, իր բերած օգնականը նախարարություն կարծեմ կալանավորված է, բայց այս մարդը շարունակում է պետական պաշտոնի մնալ, ավելին շարունակում է բանակցել ինչ-որ տարածքների հանձման ընդունման հետ, սա ինձ համար անձամբ միակ բանը դա տրամաբանական բացատրությունն է, որ ինքը ունի ուժեղ տանիք Հայաստանում, և որը թույլ չտալիս իր հանդեպ շարունակել քրեական դատավարությունը, սա է ամբողջ պատմությունը, և ես չգիտեմ ինչ պայմանություններ ունի այդ մարդը և իր տանիքը ադրբեջանցների հետ, բայց Արցախի դատախազության այս քայլը, չեմ ուզում ինձ Արցախի դատախազություն ասել, որ դա Արցախի դատախազություն չէ, Ադրբեջանի դատախազությունը այդպես բաներ պետք է հարուցի, այստեղ իմ կարծիքով խոսքը արցախցիներին է, հա, եթե իրենք հանդուրժում են այդպիսի դատախազություն, և եթե իրենք հանդուրժում են այդպիսի տարածքային նախարար, հա, ինֆրաստրուկտուրային նախարար, սա արդեն իրենք պետք է հասկանան, ում են իրենք իրենց գլխին նստացրել։